Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության արդյունքում է նաև մեզ պարտության մատնել։ Նիկոլ Փաշինյանը աշխարհաքաղաքական թափառաշրջիկի կարգավիճակ ուներ եւ այսպես խոժոռ դեմքով նստած էր մի մութ անկյունում, հոնքերը կիտել էր, բայց լացը չտեսա, համենայն այդպիսի պատկեր էր եւ կարելի ասել, որ մենք Ռուսաստանի Դաշնության հետ ռազմավարական դաշնակից ենք, գոնե փաստաթղթերով այդպես է, Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ արել է, որ այդպես չլինի, եւ ՀԱՊԿ-ի անդամ ենք, ճիշտ է, Նիկոլ Փաշինյանը սառեցրել է մեր անդամությունը եւ չի մասնակցում, եւ այդ առումով շատ զարմանալի է, որ մենք չենք մասնակցում այսօրվա քաղաքական իրողությունները հաշվի առնելով, որովհետեւ այդուհանդերձ Հայաստանը ռուսական անվտանգային համակարգի հետ միևնույն շրջանակի մեջ է եւ տարօրինակ է առնվազն, որ մենք չենք մասնակցում, բայց դա Նիկոլ Փաշինյանի տերերի հրահանգն էր երևի, հիշում եք, որոշ ժամանակ առաջ այնտեղից ցուցում եկավ, որ հանկարծ չմասնակցեն մայիսի 9-ի զորահանդեսին։ Նիկոլ Փաշինյանը որոշ